Մաթեմատիկա առաջին դասարան դաս 49 Վարժություն 1 Դրամ Հավանաբար դու արդեն ճանաչում ես պատկերված մետաղադրամները։ Կարո՞ղ ես ասել, թե յուրաքանչյուր խմբում որքան դրամ կա։ Առաջին խմբում պատկերված է 2 հատ 20 դրամանոց, 1 հատ 10 դրամանոց։ Ասելու համար պետք է գումարենք. 20-ն գումարած 20 գումարած 10։ Առաջին խմբում ունենք 50 դրամ։ Երկրորդ խմբում պատկերված է՝ 1 հատ 50 դրամանոց, 2 հատ 10 դրամանոց եւ 1 հատ 20 դրամանոց։ Դարձյալ գումարում ենք՝ 50-ին գումարած 20, գումարած 10, գումարած 10։ Հավասար է 90 դրամ։ Եվ երրորդ խմբում ունենք 100 դրամ։ Վարժություն 2 ըստ նկարում վերված տվյալների պատասխանիր հարցերին աննան որքան դրամ պետք է վճարի մեկ մատիտ և մեկ վրձին գնելու համար մեկ մատիտն արժե 30 դրամ իսկ մեկ վրձինը 40 դրամ մեկ մատիտ եւ մեկ վրձին գնելու համար աննան պետք է վճարի 30 + 40 70 դրամ Այգը որքան դրամ պետք է վճարի երկու մատիտ գնելու համար։ Քանի որ մատիտն արժե 30 դրամ, ապա այգը երկու մատիտի համար պետք է վճարի 30-ին գումարած 30, 60 դրամ։ Անին որքան դրամ պետք է վճարի մեկ ըର୍ձին եւ մեկ տետր գնելու համար։ Մեկ ըର୍ձինն արժե 40 դրամ, իսկ մեկ տետրը 50 դրամ։ Հետևաբար, անին 1 ورձին եւ 1 տետր գնելու համար պետք է վճариմ 45 + 50 = 90 դրամ։ 1 տետրը քանի դրամով է 탕1 մատիտից։ Տետրն արժե 50 դրամ, իսկ մատիտը 30 դրամ։ Հետևաբար կկատարենք 50-ից հանած 30, կստանանք 20։ 1 տետրը մատիտից 탕 է 20 դրամով։ Վարժություն 3։ Լրացրու աղյուսակը։ Վերևում լրացնելու ձևը տրված է։ Ընտրում ենք համապատասխան նշանը և դրան համապատասխան թիվը։ Կատարում ենք գումարման գործողություն կամ հանման։ Սրտիկից անում ենք աստղիկ։ 6-ից - 4 = 2։ Գրում ենք վերևի վանդակում։ 7-ից 3 = 4։ Գրում ենք ներքևի վանդակում։ Սրտիկին գումարած աստղիկ, գումարած աստղիկ։ Առաջինի պատասխանը տրված է՝ 14։ 6 * 4 * 4 գործողությունն է կատարվել։ Հիմա պետք է կատարենք 7 * 3 * 3 գործողությունը։ Կստանանք 13։ Վերջին օրինակում սրտիկից հանած աստղիկ, գումարած սրտիկ։ 6-ի ցանած 4 = 6 6-ի ցանած 4 կստանանք 2 2-ին գումարած 6 = 8 7-ի ցանած 3 = 7 7-ից կհանենք -3, 3 կստանանք 11. 4 4-ին գումարենք 7 կստանանք 11 Վարժություն 4 Ժապավենների երկարություններն արտահայտիր սանտիմետրով եւ գაზմի հավասարություններ Մենք գիտենք, 1 դեցիմետրը 10 սանտիմետր է։ Հետևաբար, 1 դեցիմետր 1 սանտիմետրը հավասար է 11 սանտիմետր։ 1 դեցիմետր 2 սանտիմետրը հավասար է 12 սանտիմետր։ 1 դեցիմետր 3 սանտիմետրը հավասար է 13 սանտիմետր։ Գործողությունը կատարում ենք այսպես։ 10 * 1, 10 * 2, 10 * 3։ Վարժություն 5։ Շարունակելով 1-ը մյուսին։ Բանդակները փոխարինեք այնպիսի թվերով, որ ստանաք անհավասարություններ։ 4 * 1-ը փոքր է 6-ից։ 5 * 0-ն փոքր է 6-ից։ 8-ի ցանած 1-ը մեծ է 6-ից։ 9-ի ցանած 0-ն մեծ է 8-ից 16-ի ցանած 2-ը փոքր է 15-ից 14-ի ցանած 5-ը փոքր է 10-ից 19-ի ցանած 1-ը մեծ է 14-ից 17-ի ցանած 1-ը մեծ է 15-ից 20-ի ցանած 3-ը մեծ է 15-ից 20-ի ցանած 5-ը մեծ է, է 13-ից 9-ից 4-ը փոքր է 14-ից։ 10-ից 0-ն փոքր է 15-ից։ Վարժություն 6։ Փորձիր կրահել շրջանների թվերը եւ գազմիր հավասարություններ։ Եռանկյան յուրաքանչյուր կողմի վրա գրված թվերի գումարը պետք է լինի 15։ Մեկին կգումարենք 8, կստանանք 9։ 15-ից կհանենք 9, կստանանք 6 ձախ կողմում ներքևում կգրենք 6 6-ին կգումարենք 2 կստանանք 8 15-ից կհանենք 8 կստանանք 7 7-ը կգրենք ձախ կողմում մեջտեղում 8-ին կգումարենք 2 կստանանք 10 15-ից կհանենք 10 կստանանք 5 կգրենք աջ կողմում